Բարև ձեզ, սարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Այսօր մենք կանադառնանք առաջինը հենց մեր տարածաշրջանին, երկրորդը կփորձենք մի փոքր պատմել Միջին Ասիայից և կանադառնանք ռուսական կայսրությունում ազգերին, այդ թվում նաև հայերին, խոսքը կգնա հիմա Հյուսիսային Կովկասի ազգերին, արդեն պարտադրաբար ձուլելու քաղաքականությանը հիմա հերթով։ Տարածաշրջանում տեղի ունեցող դեպքերը Հայաստանի սահմաններին ցույց է տալիս, որ Ադրբեջանը շատ արագ ուզում է ինչ-որ հարց լուծել։ Նա շտապում է, հասկանալով, որ իրերի դրությունը աշխատում են իրեն դեմ, քանի որ երկու կողմից սեղմվող օղակը նրա վզին, ավելի ճիշտ արդեն երեք, Թուրքիայի կողմից, ինչպես ասացինք, պաշտոնապես հայտարարեց, որ մենք օգնել ենք Ադրբեջանին, իսկ Ադրբեջանը պարտավոր է օգնել մեզ ցանկացած ռազմական և տնտեսական գործողություններում։ Էրդողանը հայտարարեց, որ մենք չլինեինք Արցախը, չէինք գրավելու, մենք գրավեցինք Արցախը, տվեցինք Ադրբեջանին, նրանք պարտավոր են մեր ցանկացած գործողություններին մասնակցել։ Մի քանի հաղորդում առաջ ես նշել էի, որ ոչ մեկ ձայն չի անում, նույնիսկ Հայաստանի ղեկավարները դիմություն և ընդդիմություն, ուր է Ադրբեջանի տարածքում տեղակայված այն տերրորիստական խմբերը, որոնք մասնակցեցին Արցախյան պատերազմին։ Այժմ նրանց հերթն է աշխատելու ու աշխատելու Թուրքիայի ձեռքի տակ, անկախ նրանից, թե Ռուսաստանի դեմ, թե այլ թուրքալեզու ազգերի դեմ, որպիսի մարդիկ չունենան շանս, այլ ընտրանք չունենան և ստիպված հարեն թուրքական կողմին։ Հիմա հերթով գնանք դեպի Ուզբեկստան և Ղազախստան։ Ուզբեկստանի տարածքում կան արդեն 300-ից ավելի կազմակերպություններ, որոնք հիմնվել են Թուրքիայի կողմից և նրանք կատարում են մարդկանց գրանցում, ինտեգրում դեպի իբր թյուրքական պետությունների շահերի։ Ուզբեկստանի ազգային անվտանգության կողմից հայտնաբերված մոտ 30-ից ավելի խմբերը, անդամները բացեիբաց մասնակցում են ցանկացած ավանտյուրաների, տերրորի դեպքերի, մարդու առևանգման և ստիպելով մտածել միայն Թուրքիայի մասին։ Սա վկայում է այն փաստը, որը մի քանի օր առաջ էլի նշեցի, որ Թուրքիան կյանքում ոչ մեկին հենց այնպես լավություն չի անում։ Նրա տակ թաքնված է տվյալ ազգերին կապ չունի թուրքական են թե չէ, իրեն Թուրքիայի շահերին զոհելու պատրվակը, քանի որ Թուրքիան այն պետությունը չէ, որ կարողանա իրենից հազարավոր կիլոմետրեր հեռու իրականացնել որևէ ռազմական հզոր էքսպանսիա։ Նրա մոտ կատարվում է իր լեզու, թյուրքալեզու ազգերին օգտագործել որպես իրեն քաղաքական դիվիդենդներ շահելու համար, քանի որ աշխարհում այժմ Թուրքիայի դերը շատ ընկել Արցախյան պատերազմի, Սիրիայի պատերազմի, հակաարաբական, հակահրեական և այլն տարբեր խաղերին մասնակցելու համար։ Ինչ է կատարվում տարածքում։ Տարածքում ուզբեկական անվտանգության ուժերը, չցանկանալով խառնվել որևէ երկրի հետ ընդհարման, սկսել են ձերբակալել մասսայական Թուրքիայի կողմից կրոնափոխված և ուղղությունը փոխված և ռուսերեն բառը հայերեն տարբերակը չեմ գտնում, վերբովկա եղած տասնյակ հազարավոր ուզբեկների։ Դրանք այն նույն ուզբեկներն էին, որոնք ժամանակին գումարի դիմաց կռվեցին Սիրիայում և ետ վերադառնալով իբր թե եկել են հազիվ են փախե, շփոթվել էին այնտեղ Ուզբեկստան, Թուրքիայի հատուկ ծառայությունների միջոցով պատրաստում են խոցեր Ուզբեկստանի տարածքում, որը հետո պայթելու է բնականաբար։ Ղազախստանում երկիշխանության և ներքին քաոսի վիճակը, որը հրահրում են ռուսները, վերջնականապես իմի բերեց Պուտինը բացելով լավագույն քարտերը։ Հուլիսի 21-ին երիտասարդության հետ հանդիպմանը նա հայտարարեց, որ խորհրդային բոլոր երկրները մտել են խորհրդային միության մեջ,
պայմանավորվածությունը նշված է, որ բոլորը ստացել են նվերներ, հողային տարածքներ, ուղղակի զարմանալի է Հայաստանը ինչ է նվեր ստացել։ Չնայած հասկանում ենք ինչ է ստացել, որը ավելի շատ են փոկում։ Հաշվի առնելով այն ժամանակվա խորթային միության հրեական ղեկավարությունը, իսկ հրեաները միշտ, ինչպես գիտենք, հայերին ատում են համարելով իրենց կոնկուրենտ խելացի ազգ, նույնն էլ հիմա Ռուսաստանի վերին սլավոնական օթյակի ղեկավարները հանձինս հրեահայ Լավրովի և Մենդելի Մեդվեդևի, որը հրեական կլանի ղեկավարներից մեկն է, էլ չեմ ասում Պուտինի, որ բոլորի հետ գոյություն ունի, աշխատում են ուղղակի բանդիտական սիստեմով։ Հայտարարությունը, թե մենք ինչ տվել ենք պետք է ետ տան, վերաբերվում էր կոնկրետ Ղազախստանի։ Մի քանի օր առաջ, մի 20 օր առաջ, որ սկսվել էր առաջինը Ռուսաստանի Գոստումայի պատգամավորի, թե Ղազախստանի հյուսիսային մասը գոյություն չունի, ավելի է բարձրացել ախորժակը։ Հիմա արդեն ոչ թե հյուսիսային, հյուսիսայրավելյան, այլ նաև ծովափնյա Կասպից ծովի։ Իսկ Պուտինը հայտարարած, որ Ղազախստան գոյություն չունեցել, մենք նվիրել ենք, իսկ խորթային պայմանագրի մեջ այդ կետը թաքուն է եղել, որ ցանկացած դուրս եկող պետք է ետ վերադարձնի Ռուսաստանին հողերը, դա արդեն պարզ է դառնում, հասկանալով Ուկրաինայի, Վրաստանի, ինչու՞ չէ նաև Հայաստանի գլխին սարքած, անկախ նրանից հայկական հողերն են թե չէ, արեստականորեն ռուսների պոկելու, այժմ հերթը հասել է Ղազախստանին։ Ղազախստանի ազգայնական ուժերը փորձում են Ղազախստանում ստեղծել այլընտրանքային ռուսերեն, որպեսզի ռուսները չփորձեն իշխել Ղազախստանի ռուսներին, չնայած դա չի ստացվում, քանի որ Պուտինը իր արբանյակների միջոցով, այդ թվում Ղազախ դավաճանների միջոցով, Ղազախստանի ամբողջ տնտեսությունը վաճառել է Չինաստանին և իր արբանյակ ղազախների միջոցով, որոնք ավելի շատ ռուս են, քան ղազախ, ինչպես ցավոք սրտի գիտենք այդպիսի հայեր էլ կան, որոնք ավելի շատ ռուս են, քան հայ։ Ղազախստանի մեծ գործարանները ռազմական նշանակության և բոլոր հանքերը գնել են և այդ փաստաթղթերով ապրում են հենց Ռուսաստանում։ Ռուսական տան կամ ռուսական բարեգործական ընկերություններ, որոնք իրականում աշխատում են որպես նրանց ազգային անվտանգության աշխատողներ, Ղազախստանի երեխաներին և գրառումներին ակտիվ խառնվում են, փորձելով ղազախերեն անվանումները ստիպել փոխել ռուսերենով, նույնիսկ քաղաքների անունները, որոնք գրվում է ղազախերեն, հայտարարում են, որ սխալ է և փոխում են ռուսերեն։ Նրանց գործը բացեի բաց երկիրը քանդելն է, ինչպես Հայաստանում ստեղծված ժամանակին հիանում էին Մոսկվայի տուն կամ ռուսական տները, որոնք նպաստեցին Հայաստանի կործանմանը։ Ուղղակի մի փաստ նշեմ ցավոք սրտի, որ Ռուսաստանը իր կայսրության գավառներին կործանելու քաղաքականության առաջին փորձը, չգիտես ինչու, սկսում է մեզանից։ Ինչ անում է Հայաստանում, որը արդեն արդյունքը տեսնում է, օգտագործում է մյուս երկրների դիմաց։ Ղազախստանում տիրող իրավիճակին նաև սատարում է Պուտինը, ինչպես Հայաստանում սատարում էր նախագաններից մեկին բացեբաց աջակցությանը, որով հրահրում է հենց հիմա այնտեղ միջազգային, էթնիկական և ներքին քաղաքական պայքար, հայտարարելով, որ Նազարբայևի նման մարդ չկա։ Նա է ամենալավ ղեկավարը, նա է հիմնադիրը ԱՊՀ-ի, նա է հիմնադիրը ՀԱՊԿ-ի, նա է հիմնադիրը Եվրոպական Եվրազեսի։ Ահա, այսպիսի փաստերով Ղազախստանը կանգնած է քաղաքացիական պատերազմի եզրին։ Հիշեցման կարգով նորից կրկնեմ, որ Ղազախ բնակչությունը ընդամենը 5 միլիոն է, 3.5 միլիոնը ռուս են, 0.5 միլիոնը կամ մոտապես 1 միլիոնը ուզբեկ, ուկրաինացի, բելոռուս և այլը։ Ինչ կսպասվի Ղազախստանում, շուտով այն պարզ կլինի, քանի որ հենց այնպես ռուսական
Գոստումայի պատգամավորները եւ փող խոսնակի Ժիրինովսկու կողմից, թե ճիշտ է Ղազախստանը գոյություն չունի որպես երկիր, ձևակերպումը շատ ծանր է ազդել ղազախական ընդհանուր թե ազգի թե կառավարության վրա, որի շնորհիվ Ժիրինովսկուն հայտարարել են պերսոնա նոն գրատա։ Իդեպ Ժիրինովսկին ծնունդով Ղազախստանից էր։ Հիմա հերթով անցնենք Հյուսիսային Կովկաս, որտեղ կատարվում է շատ հետաքրքիր խմորումներ։ Տարածաշրջանի միակ ինքնավար հանրապետությունը, դա կալմիկական հանրապետությունն է, որը աշխարհին ոչինչով աչքի չի ընկել, ռուսների ձեռքով ունեցել են միայն մեկ շախմատի չեմպիոն, և այդ չեմպիոնը Կիրսանը դարձավ նախագահ, որը մի փոքր բարձացեց կալմիկիայի դերը։ Ովքեր են կալմիկները? Դրանք մոնղոլական օրյաց ցեղի, այսինքն ամենամոտիկը Չինգիս խանին ցեղի ղեկավարներն են, որոնք ժամանակին բնակվում էին Ոսկե Հորդայի տարածքում, այսինքն Հյուսիսային Ղազախստան, հետո քիչ-քիչ կախտեցին Կասպի ծովի ափը։ Հետագայում ցանկանալով օրյատները, ինչպես նաև ջունգարների եղբայրեն, Չինաստանի և Ղազախստանի մեծ մասին տիրող ազգին, ընթացքում նրանք ցանկացան ետ վերադառնալ իրենց երկիրը, որպիսի համախմբվեն և ապրեն, դրանից օգտվեցին ռուսները։ Ռուսները, ինչպես գիտենք, շատ նման են իրենց վարվելակերպով մարդկանց նկատմամբ թուրքերին։ Քրիստոնեությունը նրանց համար ուղղակի ծածկող միջոց է, նրանք սպիտակ թուրքերն են։ Ինչևէ, թույլ տալով, որ կալմիկները իբրև թե միանան իրենց մյուս ազգի կեսի, արեստական խոչընդոտներ ստեղծելով ռուսական ռազմական գաղտնի ծառայությունը, հակցնելով հանցագործների հագուստ, ճանապարհներին հարձակվում են, և 350,000 քոչից 1800-ական թվականներին տեղ է հասնում ընդամենը 30,000 մարդ։ Հասկանալի, 320,000-ին կոտորում և սովի են մատնում իրենց տարածքում։ Հասկանալով, որ ազգը վերանում է, փորձում են ետ վերադառնալ, և նրանք ռուսների հետ կնքում են ստորացուցիչ պայման, որով կալմիկները, որպես շատ խիզախ զինվորներ, միշտ մասնակցել են ռուսական բոլոր պատերազմներին և բարձր գնահատական են ստացել, հազիվ այդ 30-ից էլ 20,000-ը հետ է գալիս այս տարածք ապրելու։ Դառնալով նրանց թիվը մինչև 45 թվականի պատերազմը մոտ 135,000 մարդ, երբ որ գերմանական զորքերը գրավել էին կալմիկիայի կեսը, ընդամենը մի երկու տասնյակ կալմիկ ուղղակի անցան գերմանացիների կողմը, դա նաև ունի բնական պայմաններ, որովհետև նրանց մեջ էլ կային կուլակներ կամ մարդիկ, որոնց աքսորել էին, նրանց երեխաները, եղբայրները անցան գերմանացիքի կողմը։ Ընդունելով այս պատրվակը որպես ազգային դավաճանություն, Ստալինը 100,000 կալմիկ աքսորում է Սիբիր, որտեղ մոտ 90,000-ը ճանապարհին մահանում է։ Կալմիկներին ետ են թողում վերադառնալ մոտ 10-12,000 կալմիկ է ետ վերադառնում արդեն 57 թվականին։ Այսօր կալմիկյայում դա մի խայտառակ վիճակ է տիրում երկրում, աղքատություն, սով, թմրատեղեր, հանցագործություն, և ռուսները օգտվելով այդ առիթից, իրենք իրենց մարզերում, ինչպես նշել էի, Տուվայում նույնպես դա անում են, որպեսի ժողովուրդը փախնի, ժողովուրդը մասսայաբար փախնում է երկրից, աղքատները Մոսկվա, հարուստները դեպի Եվրոպա և ԱՄՆ, և հասել է այն վիճակոր կալմիկ ժողովուրդը ընդհանրապես չունի իրավունք ոչ նախագահ ընտրելու, ոչ որևէ ղեկավար, նրանք ուղղակի վերածվել են երրորդ սորտի ազգի իրենց հենց երկրում, կալմիկական հանրապետությունում։ Ահա այսպես են ռուսները ոչնչացնում գիտակցաբար և ձուլում ազգերին։ Իդեպ կալմիկները Կովկասի միակ ազգն են, ոչ միայն Կովկասը, այլև Եվրոպայի, որոնք բուդդիզմ են դավանում։ Կալմիկյան ամեն ինչով գտնվում է վերջին հորիզոնականներում, իսկ ռուսները նպաստում են դրան։ Այսպիսով հերթական հանրապետությունը վերածվում է որպես ռուսական
կործ անվող կաղութի, իսկ որից հետո շատ հանգիստ եպող ռուսները ետ կվերադարնան, կստեղծեն նոր ինֆրաստրակտուրաներ, կառույցներ եւ այլն, եւ կապրեն, եւ դա արդեն կկոչվի Ռուսաստան։ Ինչպես վերջին լուրերը նաեւ ասում են, սպանվել է Ստավրոպոլում քրեական հետախուզության պետը ազգությամբ հայ։ Ինչի եմ սա ասում, քանի որ տարածաշրջանում հյուսիսային Կովկասում ռուսները մաքսիմում 30% է, 25% հայ բնակչության հետ, նրանք դառնում են գոնե մեծամասնություն իշխելու համար, իսկ բոլոր ոստիկանական պոստերը և ղեկավարները միտումնավոր կերպով հանձնված է հայերին, ինչու որպիսի ցանկացած տեղի ժողովրդի հանդեպ կատարված Կրեմլի հրահանգ ոտնձգություն հանցագործների կամ ամմեխների ձերբակալություն դասվի, որ ոչ թե ռուս է, այլ անողը հայ։ Դա մենք տեսել ենք Հունգարիայի ապստամբությունը 60 թվականին, երբ սովետական տանկային զորքերը մտան և ուղակի բոլորին սպանելով լցրեցին Դանուբ գետը, դրանց ղեկավար էին նշանակել հայ մարշալ Բաբաջանյանին։ Նրանք բոլոր այդ գործողությունները Չեխիային է հանձնում են չեչեններին, մյուսը հանձնում են մյուսին, որպեսզի իրենք տեսողաբար դուրս գան, թե իրենք մեղք չունեն, դա ուղղակի տվյալ անհատի, տվյալ ազգի գործն է, իսկ բոլորիս գաղտնիք չէ, որ չի կարող որևէ ոստիկանապետ, քրեականի պետ եւ այլն ինքնուրույն գործել պետությունից անկախ։ Այսօր այսքանը, շարունակենք վաղը, առողջ եղեք։